Երկուսին գումարած երկու, ինչ ասես կարող է լինել, այդ կախված է մարդուց. Ուզում ես տամ կեզ։ Դուր։ Վերցրու։ Երբ բացեցի աչկերս, հասկացա, որ ինձ այլևս բռնող չկա։ Դու ինչ գիտես, թե առաջին անգամ ոնց է լինում։ Իսկապես, որ նա գեղեցիկ է ու նուրբ, երբեք չէի կարող պատկերացնել, որ ես կարող եմ գնալ այդ քայլին։ Իսկ ես սիրահարված էի, նա ինձնից մեծ էր ու վախենում էր իմ տարեքից, ինձ դա ավելի էր գայթակղում։ Դու հրաշք աղջիկ ես։ Մի շշանոց հրաշք, վատ չէ։ Լավ, մամասը ծնունդի եմ, շուտով կգամ, համա մի վախենա։ Միգուցե ուրիշ քաղաք գնամ ու նոր կյանք սկսեմ, նոր Աննայի կյանք։ Բա Վիոլան ով է? Վիոլա էլ չկա։ Ով է Լևոնը? Կարող առաջինը ես սկսեց ես պատմությունը։ Էդ ինչ ասեց? Ես Աննան չեմ։ Ես էլ չլինի եմ ոչինչը։